Մեն մենք վերջացնելու ենք շուտով Տերը թողոշնի քուրեր եղբայրներ այս հավաքույթից ինչեր հասկացանք, ով ինչ ըմբռնեց, ես չգիտեմ, քրիստոնյա, ասենք, հոգևորական, չգիտեմ այս բարերը ոնց են հասկանում մարդիկ, բայց ասեմ, որ այսօր մենք եկել ենք, որպիսի դառնանք իսկական քրիստոնյա, փառք Աստծո։ Մարդիկ կան, մենք գիտենք դա, սոված չեն այս խոսքերին, և մենք համարձակում ենք այս բաները ասել, որ նախընտրում են իրանց ուզած քարոզները, նախընտրում են իրանց ուզած քարոզիչը, ես չգիտեմ, ինտերնետները ինչ են գրում, ինչ չեն գրում, դա իրենց գործն է, բայց ասեմ, որ ովքեր հակառակ բաներ են գրում, դրանք Աստծուն են գրում, ոչ թե մարդուն, բնականաբար իրա սիրած քարոզից չի կամ իրա նյութը չի, ինքը կարող է հակառակ բաներ գրի, երբ որ Մովսեսին տրտնջում էին, Մովսեսը ասմեր, ինչ եք ուզում ինձանից, Աստված ինձ ինչ տալիս է, ես ձեզ եմ հաղորդում, դուք ոչ թե իմ դեմ եք գնում, այլ Աստծո դեմ եք գնում, Երանի իրապես հոգով աղքատներին, փառք Հիսուսին, Երանի նրանք, ովեր սոված ու ծարավ են այս խոսքերին, փառք Աստծո, Երանի նրանց, ովքեր գիշեր ու ցերեկ այս օրենքի մասին են մտածում, Երանի այն մարդկանց, ովքեր ծանր ու թեթև չեն անում, Երանի նրանց, ովքեր անաչառ են այս սկզբունքների մեջ, Երանի այդ մարդկանց, ովքեր իրապես ծարավ են կենդանի Աստծո խոսքին, գիտեք, երբ որ կարդում ենք Սուրբ գիրքը, շատ կարևոր համարներ կա, և այն մարդիկ, ովքեր հակառակ են կացել, նրանց վախճանը վատ է եղել, քույրեր, եղբայրներ, իսկ ովքեր կողմ են ելել Աստծո խոսքին, նրանք բարի վախճան են ունեցել, նրանց արդյունքը սքանչելի է եղել, նրանք հզոր արդյունք են տվել, և այսօր մենք դրա համար ենք այստեղ, ոսի թողնենք այս երեխական բաները, մի օր այսպիսի մի հատ երազ եմ տեսնում, քույրեր, եղբայրներ, դրանից առաջ ուրեմն պետք է գնայինք ուրեմն հանքավան, և երբ որ արտակ աղբեր ասավ պետք է գնանք, ասի չեմ ուզում գամ, ասի հարմար չի, վերջը այդպես քնեցի, և գիշերը մի հատ հետաքրիր երազ տեսա, և երազմիշտ մեզ տեսնում եմ այսպես մի հատ փոքր հեծանիվ երկակնանի, փոքր այսպես հեծանիվ, ասենք 4 տարեկան երեխու հեծանիվա, այդպես նստած քշում եմ, երազիս մեջ այսպես քշում եմ, տենում եմ, չէ, ճամփես լավ չի, ուզգում եմ, որ իմ ուղությունս վերցրել եմ դեպի հանքավան, և ես տեսա, որ չէ, ես ասենք մեծ եմ, հեծանիվը այսպես փոքր է, և այդ հեծանիվը խոդ են, չէ, ասեմ, փոքր, ասպես չի հերքմելի, ասենք գնեմ, ասենք, ասեցի, չէ, ասի, այստեղ չեմ հասնի, ասպես սիշ բան, այ մարդ, չի հասնի, ու այսպես երազից մեջ խառնաշված, ասպես չի եմ ես հեծանիվը վերցրել, որ, երբ որ արթնացա, երազս հիշեցի, սկսեցի աղոտ քանել, ու Աստված ասեց, ասավ, գիտես ինչ ասավ, հերիք չէ երեխական բաներ անես, երեխական հեծանիվը նստել, լա քեզ նայի, քու քշած հեծանիվին նայի, երեխական խոդեր ես անեմ, երեխական քայլեր ես անեմ, ասել Պավել աղբերը, քեզով էր ասեմ հավատացյալ դար, որ հիմա էլ չես ուզեմ գնաս ծառայելու, փառք Հիսուսին, այո բարեկամներ, կա ժամանակ, որ հանդիմանվում ենք իրոք, խրատ ենք առնում տիրոջից, այս բաները իրոք պետք է մենք թողենք, ո՞ մենք էլ երեխա չենք, մենք եկել ենք իրապես Քրիստոսին պաշտելու, փառք Հիսուս Քրիստոսին, եթե ուզում ենք իրապես մեր արդյունքը առատ լինի, պետք է խոնարհվենք իրոք կենդանի Աստծո առաջ, մեր աղոտները միգուցե շատ է ձգձգվում, քույրեր, եղբայրներ, բայց հիշի, քո աղոտքը պիտի պատասխանվի, փառք Հիսուսին, ամուսինդ պիտի ապաշխարի, փառք Հիսուս Քրիստոսին, կինդ պիտի ապաշխարի, եղբայրդ, քույրդ պիտի ապաշխարի, հարազատդ պիտի ապաշխարի, հիվանդդ կարող է բժշկվել, փառք Աստծո, հնարավորություն կա բարեկամներ, փառք Տիրոջը, այն որ գրված է անհնարին է, մարդկանց կողման է, դա հնարավոր, գիտեք մի հատ դեպք հիշեցի, ուզում եմ պատմել աղոթքից առաջ, դա հին մոռացված դեպք է, բայց ճիշտ, որ մի քույրիկ այսպես
շատ աղոտ կանեմ ձեզ նման, այսպես մեր մոտ քանի հոգի կա չէ, որ աղոտ են կանեմ ու պատասխաններ դեռ չկան, կան էս ձեր հոգիներ, լա ձեր բարձացեք, որ աղոտ են կանեմ քանի տարիներ ու պատասխան չկա, կան, Փառք Հիսուսին, պատասխանը կարող է ձգձգվի, գիտես, եվ ես քույրիկը, լավ քույրիկ էլ եմ, ես վեր տղամարդ, հոգևոր, Աստծոս կպած, բայց չգիտեմ ինչի իր աղոտները շատ է ձգձգվում, ասմա Տեր Աստված, ես այս երեխես մի հատիկ, որ ունեմ, ուզում եմ, որ քեզ ծառայի, դառնա քարոզիչ, եւ երեխա հասակից այնքան սաղոթում է, այս երեխան շատ չարաճճի է դառնում, շատ ահավոր մարդ է դառնում այս երեխան, երբ որ զգում է, որ իր մայրը, իր երեխան են չի, որ կա, նորից գալիս է Աստծո առաջ, ասմա Տեր, ես ախրեմ խնդրում եմ, որ իմ երեխան հոգևոր դառնա, այնինչ ինքը հակառակ չարաճճի է դառնում, երբ որ մի քանի ժամանակ անցնում է, դառնում է պատանի երիտասարդ, այս երեխան դառնում է հանցագործ, եւ իր բարեկամները, հարազատները գալիս են հոբի կնոջ պես, ասում են տակավին դու Աստծուն ես բռնել, այդ ինչ աղոթքները որ անում ես, այդ ինչ Աստված է, որ պաշտում ես, չէ որ քո երեխան տեսանք ինչ դարավ, հանցագործ դարավ, եվ ինքը Մաթեոս Ավետարանի 7-րդ գլուխ 7-րդ խոսքը շատ լավ գիտեր, խնդրեցեք ու պիտի ստանաք, դուռը թակեցեք կբացվի, փնտրեցեք կգտնեք, եթե ավետարանը ճիշտ է ասեմ, քուրեր եղբայրներ պիտի կատարվի, խնդիր չկա, ստե հարցը տարածությունն ու ժամանակը չէ, եւ դրան հակառակ, երբ որ աղոտք է անում, այս անգամ աններելի է դառնում իր տղային, ինքը բանտ է նստում, մի քանի տարի էսպես տալիս են, եւ ինքը նորից ծունգի է գալիս եւ աղոթում, ասում է Տեր, երբ որ իմ երեխաս մանուկ էր, ես աղոթում էի, որ դառնա քարոզիչ, բայց հիմա իմ երեխաս հանցագործ է եւ բանտարկվել է, եւ չգիտեմ ինչքան կքաշի սա, բայց ես հավատում եմ քեզ, Տեր Աստված, ես հավատում եմ քեզ, Հիսուս Քրիստոս, եւ մի քանի ժամանակ հետո մի հատ տուն նամակ է գալիս, բնականաբար այն տարիները մեր ձեր բջջային հեռախոսներ չկար, մի նամակ է գալիս, երևի անունը դնենք Սև Թուղթ, որ քո տղան բանտում մահացել է, գիտեք սա շատ դժվար լուր է, սա դաժան լուր է, սա ցավոտ լուր է, սրա առաջ կարող են բոլորը խոնարվել, չեն կարա չխոնարվեն, չեն կարող չհուզվել, չեն կարող չարձագանքել, եթե դու մի բան խնդրել ես տիրոջից, Աստծուտ ու գալիս է հակառակը, որ քո տղան էլ չկա, ինչ սատանայական մտքեր, ինչ դիվական մտքեր, եղբայրը խոսեց, ինչեր ասեց, որ ես մարդու ներքնաշխարհում չի կատարվի, եւ բնականաբար հավաքվում են հարազատներ, բարեկամներ, բայց ինքը այդ թուղթը չի էլ ուզում նայ, գիտեք այդ թղթին, զարմանալի է, ծունգի է գալիս, ասմա Տեր, երբ որ իմ երեխաս փոքր էր, ես ախեր աղոտք անեմ, որ իմ երեխան դառնա քարոզիչ, ես չէի ուզեմ, որ իմ երեխան սենց, ես չեմ հավատում, ես իմ երեխային քեզ եմ տվե, գիտեք մի քանի ժամ հետո երկրորդ նամակն է գալիս, ասում է, մենք ասմա ներեղություն ենք խնդրեմ քեզանից տիկին, մենք շփոթվել ենք, քո տղան ողջ եւ առողջ է, հետն է սամբոշ, բանտը լցրել իր ավետարանով, քարոզիչ է դառը, Փառք Հիսուսին, գիտեք քուրեր եղբայրներ, հավատքը այնպիսի մի բան է, որ դու պիտի հավատաս դրան, մի մոռանա, երբ որ մի բան աղոթել ես, նա պիտի կատարվի, եթե ավետարանը ճիշտ է ասեմ, Փառք Հիսուս Քրիստոսին, ավետարանը ճիշտ է ասեմ, թե սուտ է ասեմ, եթե ճիշտ է ասեմ, ինչու եմ ես թերահավատ այսօր, ինչու եմ ես այսօր կասկածներով լցված, որովհետև իմ ուզած անմիջապես չի կատարվում, երկարաձգվում է, բայց ասեմ, չի երկարաձգվում, այլ հասունանում է, Փառք Հիսուս Քրիստոսին, առաքյալ ասում է, ամեն բանի ժամանակ կա, սիրելի օքի, ինչ ես շտապեմ, ուր ես շտապեմ, երբ որ դու ծորենը ցանում ես, կարող ես քաշել, որ ծլի ինձ անհրաժեշտ է, չէ որ ժամանակներ են պետք, բավականին ձյուն ու անձև է անհրաժեշտ դրա վրա, քամիներ ու սաստիկ սառնամանիքներ, հետո պետք այդ ծորենը դու քաղես, ինչի ես շտապեմ, ուր ես շտապեմ, բարեկամներ, դրա համար մենք բերեք հավատացյալ լինենք Փառք Հիսուսին,
Մենք հավատացյալ լինենք, սա հեքիաթներ ու միֆ չի, քուրեր եղբայրներ, գրված է արդարը հավատքից պիտի ապրի, եթե որ Աստված տեսնում է քո համառ հավատքը, նա հավանում է, գիտես, եթե որ Հակոբը կրվեց հրեշտակի հետ, ով կարող է հրեշտակի հետ կրվել, քուրեր եղբայրներ, նա կրվեց հրեշտակի հետ, ինձ օրհնի, գիտեք, օրհնված էր Հակոբը, նա մեծ հարստություններ ուներ, ամեն ինչ ուներ, բայց ինքը այդ օրհնությունը չէր ուզում, դա իրան պետք չէր, ինքը ոգևոր օրհնություն էր ուզում, ինձ պիտի օրհնես եւ վերջ եւ հրեշտակին այսպես բռնել էր, արդեն առավոտ էր, հրեշտակը պիտի գնար Աստծո մոտ, թող ասմա ինձ, ասմա քեզ չեմ թողնի, ո՞նց չես թողեմ, հրեշտակը ասմա թող ինձ, ասմա չեմ թողի, մինչև ինձ չօրհնես, ես հավատում եմ, ես քեզ չեմ թողնի, եւ այսպես բռնել էր հրեշտակը ոտքին հարված այդ ամոլաջիլը կտրեց, նոր թուլացավ Հակոբ ընկավ, թողեց հրեշտակին, ես ինչ համառ մարդ, ես ինչ հավատք ուներ, եւ ասավ, ասուհետև քեզ մեկը Հակոբ չասյալ Իսրայել, ասուհետ մենամարտող ու հաղթող Փառք Իսուսին, դրական իմաստով, ոչ թե հարստություն, փառք, գործ, այդ ամենը մեզ պետք չէ, մեզ պետք է հոգևորը Փառք Իսուսին, մեզ պետք է տեղ հասնեն քուրեր եղբայրներ, մեզ պետք է այդ ավեծած երկիրը հասնել Փառք Իսուսին, մեզ պետք է Քրիստոսը եւ վերջ, բարեկամներ, աշխարը կործանվում է, եկել է վերջը, այո մարդը ուզում է ապրել, բայց հիշի, կարող ես ապրել, ապրի, աշխատիր, վաստակիր, բայց հիմնական մեր նպատակը Հիսուս Քրիստոսն է, Փառք Աստծո, ուրեն մեր հավատքը այսօր, որտեղ են մեր եկեղեցիները, միգուցե հիվանդացել են հավատքով, մեր հավատքը հիվանդացել է, չեն կարողանում հավատալ, բայց ինչու, սիրելի հոգի, ինչու չենք ուզում հավատալ, փոխանակ նրա Հիսուս ասեց, որ հավատայիք, այսօր ես ուրեք փախել, դռները կողպել էին վախից, այսպես չէին բացում անգամ Հիսուսի առաջ, ստիպած Հիսուսը ինչ արեց, փակ դռներով ներս մտավ, ասես խաղաղություն ձեզ, ես ինչ ա ձեր սիրտը խրով է, չէ որ ես ձեզ նախորոք ասի, որ ես ամենը պիտի կատարվեն, ուր է ձեր հավատքը, Տերը հավատներ, ուր է ձեր հավատքը, ինչի թողեցիր քո հավատքը, միթե Աստծո ձեռքը կարճացել է քեզ օգնելուց, պետք էր որ հավատայիք Փառք Հիսուս Քրիստոսին, այսօր քանի տարի է աղոտ քեզ անում, ինչու ես քո զենքը դրե, քանի տարի է աղոտ քեզ անում, ինչի ես արդեն քո տրամադրությունը գցել, ինչի ես հուսահատվել, չէ որ Աստված արդեն իրա մոտ դա գրանցել է, ուր որ ես ժամանակը պիտի հասնի քուրեր եղբայրներ, ուր որ ես ժամանակը պիտի հասնի քո աղոթների պատասխանը պիտի ստանաս, ինչի ես տրտմել, ինչի ես տրտմել, Փառք Հիսուսին, նա լսել է սիրելի բարեկամ, նա սիրում է մեզ իրոք, Փառք Տիրոջը, նա մեր մասին շատ է մտածում, նա հոգեանը մեր մասին, եվ այսօր եկել է այն պահը, որ այո, պետք է Աստված իրա գործը գործի ազ եկեղեցու մեջ, եվ որ եղբայրները խոսում են, որ մենք չենք ուզում այդ հրաշտերը, նշանները դուք ըմբռնումով մոտեցեք, միտքը որն է, միտքը հետևյալն է, որ մենք չենք ընկնում այդ հրաշտերը, նշանների ետևից, մենք ընկնում ենք Հիսուսի ետևից, բայց եվ որ մենք ընկնում ենք Հիսուսի ետևից, այդ հրաշտերը, նշանները պարտադիր են Փառք Հիսուսին, առանց Հիսուսի այդ նշանները մեզ պետք չեն, բայց Հիսուսով դրանք անհրաժեշտ են, դրանք կարևոր են, սա Աստծո եկեղեցին է, այո, կարող են նաև մեռելներ էլ հարություն առնեն, ու ռուսկով բժշկություններ լինեն, հիշում եմ երկու տարի առաջ անընդհատ գոյության աղոթներ էր գալի, եղբայրներ ջան, եկեք աղոթենք, շնորհակալություն հայտենք Տիրոջը, որ ու ռուսկս բժշկվել է, քաղցկեղս բժշկվել է, ստամոքսի խոցը բժշկվել է, բժշկվել է, բժշկվել է, եւ մի պահ հիշում եմ անընդհատ գոհություններ, որ Տերը գործում է, այսօր է պիտի գործի Փառք Հիսուս Քրիստոսին, վաղն է պիտի գործի, թող սատանան հեռանա Հիսուսի անունով, եւ հավիտյան պիտի Տերը գործի Փառք Տիրոջը, բարեկամներ, ուրեմն մեր նպատակը քրիստոնյա մնանք, բարեկամներ, հավատանք մեր աղոթածներին, գիտեք, անհավատ մարդիկ ավելի երկյուղով են մոտենում, գիտեք, այս եկեղեցուն, եղբայրը ասած, որ շատեր անցնելով անգամ խաչակնքում են, հարգում են, գիտեք, բայց կան հոգևորներ, որ շատ անհարգի են, թե եղբայրների, թե քույրերի, թե եկեղեցու անդեմ, բայց անհավատ մարդիկ կան շատ հարգի են, իրանց մոտ երբ որ մի հոգևորից խոսում ես, կայնում են, ասում են, այս հոգևորների մասին չխոսես, բայց հոգևորը կարող է հոգևորներից բամբասի անհավատների մոտ, դա ձեր գործը չի, քուրեր եղբայրներ, ձերն չին է պետք, մեկ է դրանից լավ բան չես քաղելու, մեկա չես քաղելու, սիրելի օգի, դա քեզ պետք չի,
Այդ հոգևորից լավն ես, որի հետևից դու խոսում ես, այդ հոգևոր կեսի չափ աղոտ կես անեմ, այդ հոգևոր կեսի չափ դու աղոտեմ ես, այդ հոգևոր չափ ընտանիքեմ դու լավ անձնավորություն ես կամ դրսեմ, որ իրանից բամբասում ես, և եթե լինես էլ իրավունք չի վերապահված, դու խոսես ինչ-որ մեկի միջոցով, քուրեր եղբայրներ, Հիսուս ասեց, ինչ չափով որ չափես քեզ պիտի չափվի, ինչ դատով որ դապես քեզ պիտի դատվի, գործ չունես, սիրելի հոգի, թողենք այդ երեխական բաները, երեխական հեծանիվները թողնենք, մենք չափահաս ենք, պարտ տիրոջ է, Հիսուսը վերադառնում է, ասում է ինչ եք մտածել, այ մարդ, նայում եք եփի աշխարհի վերջը, հլա նայեք տեսեք հունձը արդեն եկել է, նա տեսեք արդեն հունձը եկել, արդեն ժամանակն իսկ դուք մտածում եք ինչ-որ բաներ անելու մասին, այո, ժամանակները չար են բարեկամներ, հասունացել է, և մի բան, որ հասունացել է, հայտության մեջ գրված է, և մի անգամից փողը փչեց, և հրաման եղավ, մանգաղը վեր կար, և երկրի հունձը արա, և գերանդուն վերցրեց մանգաղը, և ասմա հունձը սկսեց, բարեկամներ, որը կլինենք, ծորենը կլինենք, թե որոմը կլինենք, որ ձուգը կլինենք այդ ուրկանի մեջ, լավ ձուգը թե վատը, որ դուրս կշպրտվի, որը կլինենք այսօր, մտածելու առիթ է տալիս մեզ, հունձը սկսվում է, պարտ տիրոջը, հունձը կարելի ասել սկսված է, իսկ այսօր ես ինչ վիճակ ունեմ, այսօր իմ ուշքում մեծ է իրոք, որն է, կարող ենք նորից եմ ամեն ինչ անել, բայց իմ նպատակը դա չէ, պանդուխտի հոգեբանությունով, երբ որ ժամանակները գալիս են, երբ որ աշխատանքից խոպանից տուն ինձ էլ է բարդ վիճակվել, մի քանի անգամ գնամ օտար երկիր, և այդ օրերը ինչքան մոտենում էր, որ պիտի տուն գալի, ես համ աշխատում էի, համ իմ իշկու միտքը իմ տունն էր լինեմ, իմ իշկու միտքը թռիչ դելեմ, ես երբ պիտի ասեմ իմ տուն և իմ եկեղեցի, իմ իշկու միտքը դա էր լինեմ, և մարդիկ կամ պատմում են, ասում են, չէի կարողանում տուն գամ, ոտև այդ բրիգադիրը փողերը չէր տալի, բայց աշխատում էինք ու երբ որ մեքենան գալիս էր բրիգադիրը, ասում ենք վերջ փողերը սկսակտա և մենք տուն կգանք, և մեր ուշք ու միտքը տուն գալն էր, քուրեր եղբայրներ, մեր ուշք ու միտքը որտեղ է հիմա, որտեղ է, երկին գնալն է մեր ուշք ու միտքը, թե որտեղ է, հետաքրքիր է, դու ինքը տանալի զարա, պետք չի արձագանքես, բայց շատ կարևոր է, որ ինչ է որ անենք, մեր ուշք ու միտքը երկինք է լինի, փառք Հիսուսին, ուզում ենք իրոք երկինքը, եթե ուզում ենք բերեք ոտքի կայնենք, բարեկամներ, մի հատ լավ աղոտ մատուցանենք, ասենք Տեր, ես քեզ եմ ուզեմ, ինչ որ արել եմ ներինց Հիսուս Քրիստոս, Սուրբ Աստծո որդի, ես խաչալ Հիսուսն եմ ուզեմ, ես Քրիստոսն եմ ուզեմ, ես Նազովրեցի Հիսուսն եմ ուզեմ, Փառք Տիրոջը, բարեկամներ, աղոտ քարա, հավատա Տիրոջը, Հիսուսը վերադառնում է.